Franța a argos năcarăritună paștona peș ce a statut mamul tapanțas de recuționer în masin vor Pariză patrastume maki am vătangusian chorerti banat zevin năxagit nercaet snel arzachum humanitar iravici aki ula cini micianscă baselu andrajestuțian beraberal. Tema eșurș că zrutzen cartiom ierkanyani het artiom vor canoven havastia este recuționerea. Recuționer în masin vor IPC banat zevin năxagit ca. Miac achpiura este informația i Franța can Le Figaro parbera can ne vor avea ca cum este sepa Cațivați Apiurnerea, voși mi paștona can Apiura este recuțiune ci hastatum, baiți îngățem, naef și Hercum. E Franția, e Haiastania, Argos, Nahara, Rusunere, în tamene, Husapumen, Mekna Baneluț, așa că Cehelchelu, Hangamanca, Artentul, Talis, Entadrel, vor inșor proces nereaitu, uceam pamenea în depăsant anume. Anuhaki Oren, ait masine, Vkaium, Naev, Nahaga, Emmanuel, Macroni, Haita, Ruciune, vor arele Le Point, Barbera, Canintavați, Harța, Zruițum, e Pneșeler, vor Franția, Idere, Aisuhet, Evas, Lineluie, tu, Adrebejani, vrea Cenșum, Gorța, Adrele, Arțahi humanitar hântirnere luțelu nepatako. Ես կարծում եմ, այս տեղեկությունը կհաստատվի միայն այն դեպքում, եթե լինեն հստակ երաշխիքներ, որ Ֆրանսիային հաջողվելու է անվտանգության խորհրդով անցկացնել այդպիսի բանաձևի մի տեքստ. Նշեմ, որ այդ ուղղությամբ բանակցությունները Նյու Յորքում շարունակում են արդեն 12 օր, այսինքն հավանաբար փորձում են համաձայնեցվել ինչ-որ ընդհանուր տեքստ. Սովորաբար կարգը այսպիսին է. Քննարկումից հետո կամ անվտանգության խորհրդում նախագահող պետությունն է բանաձևի կամ հայտարարության տեքստ նախաձեռնում, կամ եթե նախագահը նպատակահարմար չի համարում, անդամ երկրներից յուրաքանչյուրը կարող է նման տեքստ, նման առաջարկ ներկայացնել. Հայտնի է, որ այժմ նախագահ ու Միացյալ Նահանգները որևէ նախաձեռնություն այդ իմաստով չեն ցուցաբերել, սակայն չի բացառում, որ իսկապես Ֆրանսիան, հենվելով նաև օրինակ Մալտայի կամ Շվեյցարիայի աջակցության վրա, կարող է նման բովանդակություն, նման նախագիծ, ինչ-որ նախագիծ ներկայացնել, և այժմ այդ նախագծի վերաբերյալ շարունակվում են քննարկումները. Բայց խնդիրն այն է, որ Ֆրանսիայի համբավը շատ տուժեց, երբ անցած տարվա դեկտեմբերին Ֆրանսիան նախաձեռնեց անվտանգության խորհրդի հայտարարության տեքստ, և այդ տեքստը ի վերջո չհաջողվեց ընդունել. Ուստի այս դեպքում ևս Ֆրանսիայի համբավը շատ կտուժի, եթե հաստատվի տեղեկությունն այն մասին, որ Ֆրանսիան նախաձեռնել է փաստաթուղթ, կոնկրետ տեքստ է առաջարկել և այն չի հաջողվել համաձայնեցնել։ Ուստի կարծում եմ այդ տեղեկությունը փաստաթղթի գոյության մասին կհաստատվի քվեարկությունից հաշված ժամեր առաջ միայն, եթե իհարկե բանը դրան հասնի։ Արդյոք ովքեր կարող են խանգարել, եթե Ֆրանսիան իսկապես ներկայացնի բանաձև բանաձևի հայանպաստ նախագիծ։ Մի քանի օր առաջ հիշում ես մամուլ էին թե թափանցել տեղեկություններն այն մասին, թե իբր Միացյալ Նահանգները դեմ են բանաձևի ընդունմանը ընդհանրապես ցանկացած բովանդակության։ Երևանում Միացյալ Նահանգների դեսպանությունը կտրականապես հերքել է, հայտարարելով, որ ոչ մի բանաձևի նախագիծ չի ներկայացվել, և սա չի նշանակում, որ Միացյալ Նահանգները դեմ կլինեն, եթե նման փաստաթուղթ ներկայացվի և չհակասի Միացյալ Նահանգների շահերին։ Այժմ Միացյալ Նահանգներն են նախագահում, ինչպես ասացի, սակայն հասկանալու համար, թե ովքեր կարող են խանգարել, կարծում եմ արժի հիշել, թե ովքեր էին խանգարել դեկտեմբերին, երբ Ֆրանսիան էր նախագահում և առաջարկել էր ոչ թե բանաձևի, այլ հայտարարության տեքստ. Հրապարակային պաշտոնական հաղորդագրություններ այն մասին, թե որ երկրներն են դեմ եղել փաստաթղթի ընդունմանը, իհարկե չկա, սակայն անուղակի տեղեկություններ այն ու ամենայնիվ մեզ հասել էին։ Մասնավորապես հետևյալ աղբյուրը կարող ենք որպես հիմք ընդունել։ Այդ քննարկումներից հետո Եվրամիությունում ադրբեջանական առաքելության ղեկավար Վագիվ Սադիխովը գրել էր իր սոցցանցերում հետավյալ նախադասությունը. Ֆրանսիան պարտվել է Ադրբեջանին անվտանգության խորհրդում. Մեր շնորհակալության խոսքերը Ալբանիային, Ռուսաստանին, Միավորված Էմիրություններին և Մեծ Բրիտանիային. Փայլուն աշխատանք։
Այսինքն կարող եմ ենթադրել, որ եթե այս անգամ եւս Ֆրանսիան հայանպաստ փաստաթուղթի նախագիծ ներկայացնի, նույն այս պետությունները պետք է որ խանգարեն. Իսկ հիշեցնեմ, թե ինչպես են խանգարել, եթե այս ամենը իրականություն է. Առաջարկել էին 7-8 փոփոխությունների առաջարկներ, որոնք ըստ էության անիմաստ էին դարձնում Ֆրանսիայի առաջարկած փաստաթուղթը. Եվ նման բովանդակության փոփոխությունների դեպքում այդ փաստաթուղթը այլևս կորցնում էր իմաստը, եւ Ֆրանսիան ինքը ետ կանչեց իր փաստաթուղթը։ Չի բացառվում, որ այս դեպքում տեղի կունենա Եվ հավանական է, որ նույն այս հիշատակված 4 պետությունները նույն կեցվածքը ունենան նաև այս անգամ։ Բայց պետք է հիշեցնեմ, որ քննարկումների ժամանակ Միավորված Էմիրությունների եւ Բրիտանիայի ներկայացուցիչների կեցվածքը կարծես թե բավական չեզոք էր։ Շնորհակալություն, արդյոք։